Duruma göre de Türkiye'ye çıkarmışım adına. Adı ismi Kilike. Saşat Karim'in orta bir güç besliydik. Kilike'yi tak da verçeriz. Canaşmı'ya. Aşkari yetkileri konumiz. Orpes orinakan akımik. Aşkari takeri konumiz. Yev uraman takavunlara mi tadberimsimden hasrak mahkamısındayız. Onlar mekunek mi kani uraman Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդներ, ունենք տարբեր տեսակի կառույցներ, օրինակ կառավարություն Արևմտյան Հայաստանի եւ այլն։ Եվ նրանց իրավունքները իհարկե այսպես չեն ընդունվում որպես բացարձակ փաստ, օրինակ շատ կառավարությունների բաների կողմից աշխարհի։ Բայց այս արքաները դա ուրիշ բան է։ Ոչ թե արքան է պատկանում երկրին, այլ երկիրն է պատկանում արքային։ Եվ երբ որ սկսում են մարդիկ ճանաչել երկիրը, ինչ-որ ակնարկ անում են ներողություն, ինչ-որ ակնարկ անում են նաև երկրի վերաբերյալ։ Եվ շատ հետաքրքիր է, որ այդ ատոմակայանի տեղը ընտրվեց հենց Կիլիկիա, հսկայական Թուրքիայի տարածքում։ Հիմա, ինչ վերաբերում է մնացած բաներին, հարաբերություններ եւ այլ եւ այլ, ես մի քանի անգամ այստեղ ասել եմ, որ ուրեմն Թուրքիա, Իրան, Ռուսաստան հարկադրված գործընկերներ են, որտեղ նրանք այն ուժերը, որ չեն ունենում, ամբողջ տարածաշրջանը այրվի, որտեղ հերթական այրման տեխնացիաները Թուրքիան է ուն եւ Իրանը։ Իսկ Ռուսաստանի համար դա հսկայական հոսք է ժողովրդի, որ հոսելու է դեպի ուրեմն Կովկասով դեպի Ռուսաստան եւ հոսելու է Միջին Ասիա, այդ ամեն ինչը Ռուսաստանի համար մեծ պայթունավտանգ է, այսպես իրավիճակ է իր երկրի համար, բայց նաեւ աշխարհը, որ այդպես քաոսային վիճակում է, Ռուսաստանը երկրներից է, որին քաոսը ձեռք չի տալիս։ Հիմա այդ տեսակետից այդ համագործակցությունը իհարկե դրական է, ոչինչ եւ այլն։ Բայց Թուրքիան երկար ժամանակ եկել է մի համակարգի մաս, որը ստեղծվել, որը ներկայացնում է պարոն Նատալիան։ Եվ այդ համակարգը Թուրքիան դերերազրության մեծակները պահպանում է։ Մեկ էլ տեսնում ես Թուրքիայում սկսում են գործողություններ, որոնք հիշեցնում են Նատալիակոյի ուրեմն հանցագործությունները աշխարհի մյուս կետերում, որը նա կատարում է, մասնավորապես Ադրբեջանը, ես ասացի, դա նրա գործիքն է։ Հիմա ուրեմն ինչպիսի կլինի Թուրքիան այս թողուկոյի մեջ, դժվար է ասել, ես կարծում եմ, որ մեծ է բավականությունը, որ Թուրքիան կկարողանա այնուհանդերձ գայթակղությունների ցեղը մնալ, եւ չենթարկվի այն գայթակղությունների, որի ենթարկվեցին օրինակ քրդերը։ Շատերը հետաքրքրում են, թե Աֆրիկում ինչի են թույլ տվել Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը, որ քրդերի հանդեպ Թուրքերը ոտնձգություններ կատարեն, որովհետեւ քրդերը որոշեցին հետևել Նատանյահուի Wall Street-ին ծրագրերին, եւ դրա համար նրանք զրկվեցին ուրեմն այդ ստաբիլիզացնող աշխարհի աջակցությունից։ Հիմա կարող է այդպիսի բանի ենթարկվի նաեւ Թուրքիան, այս ժամանակ հարվածներ կհասցվեն նաեւ Թուրքիային։ Այսպիսին է ուրեմն իրավիճակը Թուրքիայի հետ կապված, եւ մի շատ կարեւոր բան է, նոր ես սկսեցի, ինչից սկսեցի, այն իրադարձություններից, որ կատարվում են այսօր աշխարհում, մենք տեսնում ենք ինչպես է կտրուկ վիճակը սրվել, եւ տեսնում ենք ինչքան հզոր են այն ուժերը, այդ համաշխարհային ֆինանսական օլիգարխիան, որը կարողանում է Բրիտանիայի, Իսրայելի, ուրեմն Ֆրանսիայի ղեկավարներին օգտագործելով, հեճուկս իր նրանց ժողովուրդների, այսինքն ոչ Իսրայելի ժողովուրդն է ցանկանում դեստրուկցիա, ոչ Ֆրանսիայի, ոչ Բրիտանիայի, բայց այդ երեքի կառավարիչները միացան Միացյալ Նահանգների այդ դեստրուկցիայի ուժերին, որը մարմնավորում է Wall Street-ով, և Տրամփի վարչակազմին նորից պարտադրեցին արջակապման նոր մի շրջան։ Ինչքանով հմուտ կլինեն Տրամփը, Սին, Պուտինը, և իրենց ուրեմն այդպես շրջապատող թիմերը, որպեսզի կարողանան հերթական անգամ մարդկությունը այսպես անցկացնեն առանց անդունդը ընդունելու արճակատման, միջուկային արճակատման անդունդը, ցույց կտա ժամանակը, բայց ես կարծում եմ, որ նրանք կկարողանան այդ բանը անել, իսկ արճակատումը պետք է, որտեղ ամեն մի արճակատումից հետո Wall Street-ը և ուրեմն այդ Նատալիախները և այլը ավելի ավելի թուլանում է, Տրամփի դիրքերը ավելի ավելի ուժեղանում են, և հույս կա, որ վերջապես նա ուրեմն կդերաբեկի իրավիճակի Միացյալ Նահանգներում և աշխարհին կազատի այդ համաշխարհային ֆինանսական օլիգարխիայի գործողությունից, որտեղ ֆինանսական օլիգարխիան գործողությունները կատարում է շատ դեպքերում Միացյալ Նահանգների և մյուս այդպես առաջատար երկրների հզորությունները օգտագործելով։ Գալով տարածաշրջանին, այս իրավիճակը ինչպես կանդրադառնա Հայաստանը։
Հայաստանի վրա կարող է անդրադառնալ, ուրեմն, շատ էական ձևերով, օրինակ ես համատացում եմ, որ կարող է, օրինակ, այդ իսրայելի ինքնաթիռների թռիչքը, երբ որ նրանք երկու օր առաջ հարվածացրեցին Սիրիային, կարող է ընդհատվել ռուսական հակաթային պաշտպանության ուժերի կողմից. Եվ դա իր ճիշտ կլիներ, որտեղ վարչակարգման հերթական, ուրեմն, շրջանակից կարող ենք հուսադրել։ Հիմա կարող են լինել գործողություններ, որովհետև Իսրայելը հայտարարել է, որ ինքը ոչնչացնելու է, ուրեմն, իրանական ներկայությունը Սիրիայում, Իրանն էլ, եթե հայերային, ուրեմն, գործի, նա պետք է ոչնչացնի իսրայելական ներկայությունը Իրանը շրջապատող երկրներում, իսկ Իսրայելի ամենամեծ ներկայությունը Ադրբեջանում։ Ես հրական։